Երկչուիչ պրոտը Facebook-յան իր էջում տեսանյութ էր ապարակել, որ ինքից գրառում է արել և խոստովանել, տարիներ առաջ ինքն աղանդավոր է եղել։ Ես 20 տարի առաջ եղել եմ աղանդավորական, հետո էզոտերիկա եմ ուսումնասիրել, իմ կոմֆորտ զոնայում և հիմա վերջապես աստոզորության վերադառնում եմ իմ արմատների, հայ առաքելական եկեղեցուն և մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Լսեք մինչև վերջ, սիրում եմ բոլորիդ։ Հիսուսը հայի վրա չի կենտրոնացել, այո, նա ողջ մարդկության փրկիչն է, բայց պարարտված եկեղեցուն վնասում է ազգին, պարակտված հավատացյալները վնասում են ազգին։ Պիտի լինի մի աստված ու մի ժողովուրդ, միաբանություն, դա է մեր ուժը, ասել է երգչուհին։